Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 52. Երկնիշ թվերի գումարումը կարգային անցումով։ Վարժություն 299. Բացատրիր, թե Աննան ու Անին ինչպես են կատարել հանումը։ Տասնյակներից մեկը վերածել ենք միավորներին։ Վարժություն 300. Նկարին համապատասխան կազմիր հավասարություն։ 43-ից հանած 26, 24-ից հանած 16, 35-ից հանած 18, 52-ից հանած 36, բաժություն 301, կատարիր գործողությունը սոնայի առաջարկած եղանակով։ Պետք է կատարենք այսպես. 86-ից հանած 28-ը հավասար է, 86-ից հանած 20, հանած 8, 74-ից հանած 37-ը հավասար է, 74-ից հանած 30, հանած 7, 82-ից հանած 44-ը հավասար է, 82-ից հանած 40, հանած 4, 91-ից հանած 55-ը հավասար է, 91-ից հանած 50, հանած 5։ Վտարբերակը կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 302, վերականգնիր հավասարությունը։ Քանի որ պատկերված նկարները միանման են, նշանակում է, պետք է միանման թվեր գրենք, նրանց փոխարեն։ Օրինակ, 4-ին գումարած 4 գումարած 4 հավասար է 12, 3-ին գումարած 3 գումարած 3 գումարած 3 հավասար է 12, 5-ին գումարած 5 գումարած 5 հավասար է 15, 3-ին գումարած 3 գումարած 3 գումարած 3 գումարած 3 հավասար է 15։ Վարժություն 303, կարդա պատկերների, դրանց կողմերի և գագաթների անվանումները։ Կողմերը կլինեն A, B, B, G, G, D, A, D, գագաթները A, B, G, D։ Առաջին օրինակում կողմերն են A, B, A, G, B, G, գագաթներն են A, B, G։ Երկրորդ օրինակում կողմերն են A, B, B, G, G, D, D, E, E, A, իսկ գագաթներն են A, B, G, D, E։ Վարժություն 304, տասնյակներից մեկը ներկայացրու միավորների տեսքով։ 6 տասնյակը հավասար է 5 տասնյակ գումարած 10 միավոր, 9 տասնյակը հավասար է 8 տասնյակ գումարած 14 միավոր, 4 տասնյակ 3 միավորը հավասար է 3 տասնյակ 13 միավոր, 6 տասնյակը հավասար է 5 տասնյակ 10 միավոր, 9 տասնյակ 4 միավորը հավասար է 8 տասնյակ 14 միավոր, 4 տասնյակ 8 միավորը հավասար է 3 տասնյակ 18 միավոր։ Վարժություն 305, խաղ, պարտվում է նա, ով կրկնում է։ Պետք է ընտրել թվերի այնպիսի զույգեր, որոնց տարբերությունը 3 է։ Օրինակ 37-34, 97-94, 197, այնպես որ հանեք և տարբերությունը ստանաք 3։ Մյուս օրինակները կկատարեք ինքնուրույն։